Համբալ կզացնել։ Քոչարյան Ռոբերտին ըստ երևույթին կասկած ունեմ, էլի։ Իր մարդ են վարձել, թե չեն վարձել, թե խորհրդատուներ կան, բանը Բոժոժը, որը մարդկանցից բաղկացած խումբ է, երևի մերձակա շրջապատը մի 10-15 հոգի, տաշնակ, մաշնակ բան, հա, մի քիչ ավելի մեծ 50-60 հոգանոց շերտերով փակված են այդ մարդիկ, այսինքն իրական հանրության հետ կապը, բանը, որսորդի կապը փոքր է, իմ խոր համոզմունքն է սա։ Երևի ինչ որ մեկը ասել է, թե բանը լավ կլինի մի քիչ աղ ու պերեց, հա, բիբար, բիբեր ավելացնես խոսքիդ, պարոն Քոչարյան, մի քիչ վիրավորական արտահայտություն, ժողովրդի դուրը գալիս է, էլի, որտեղ լավ բան է, էլի, հա, մի հատ կծու խոսք ավելացրու տեղ կարող է մարդը որոշել է համբալ կզացնել Փաշինյանը, Փաշինյանի մասին, էլի, թե կզացրեցին եւ ինքը, գիտեք որն է, կզածները ավելի շատ ատում են ոչ թե իրանց կզացնողին, այլ չկզողներին, չկզողը ինքն է, էլի, ըստ երևույթին, հա, Պուտինը մտքերս, հաշվենք թե չենք տվել դրա անունը, հա, համբալ-մամբալ հետևից Փաշինյանը դնում իր բառապաշարով, բուլդոզերով անցնում է, լսել եք երևի պատասխանները, որ այո, համբալ բառը ՔՊ-ում օգտագործվող բառ է եւ օգտագործվում է Քոչարյան Ռոբերտի հասցեին։ Առանձին Քոչարյան ազգանունը եւ Ռոբերտ անունը ոչ մի պարսավելի բան չունի իր մեջ, մոտավորապես վերարտադրում եմ միտքը, բայց այդ երկուսն իրար հետ հիշեցնում են այս համբալին եւ այլն։ Այնտեղից լրագրողներից մեկը բացում է ընտրողների ռեեստրը, գտնում է 30 քանի անուն ազգանուն Ռոբերտ Քոչարյան, Փաշինյանը վիրավորեց նաև այս 30 քանի քաղաքացիներին, հա, եւ այլն։ Իրավունք ունեն լրագրողներն, իրավունք ունեն այդպես մեկնաբանել իհարկե։ Հա, հետո Փաշինյանի ներողություն, Քոչարյանի զավակն է բեմ ելնում, հա, ասում է ինքը պրոստը համբալ չէ, էլի, ինքը Ալիևի համբալն է եւ այլն։ Սրան պիտի հետևում է ՔՊ-ի ժողովրդի պատասխանները ու այսպես շարունակ։ Ամենասկզբում ասացի եւ մնում եմ նույն կարծիքին, էլի, հա, լեզվակռվի մեջ, լեզու դարձնելու մեջ, էլ բեթար վիրավորանքներ հասցնելու մեջ պարոն Փաշինյանի հետ մրցելը անպտուղ գործ է, զգուշացնում եմ ես։ Պարոնայք, տիկնայք քաղաքական գործիչներ, չեք կարողանա հաղթել այս որակի բանավեճում Փաշինյանին։ Չեք հավատ, մի հավատացեք ինձ, մի հավատացեք, ասում եմ, ժամանակը կգա, կհամոզվեք, որ դա այդպես է։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։